Ձեր ուշադրության ներկայացնում ազգային ժողով ներկայացրող Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրը։ Ծրագիրը հենվում է նախագահի ուղերձի, հայ հեղափոխական դաշնակցության և Հայաստանի Հանրապետական կուսակցության նախընտրական ծրագրերի շրջանառվող հասարակությունում բազմաթիվ առաջադեմ գաղափարների վրա և ունի հստակորեն ուղված բարեփոխումների կառուցվածք։ Յուրաքանչյուր բաժանմունքում առկա է նախկին 9 ամիսների ընթացքում կառավարության կողմից իրականացված ախտորոշման հետևանքով ամրագրված խնդիրները, ինչպես նաև այդ խնդիրներին հասնելու համար հստակորեն տրված են առարկայական լուծումներ։ Այդ լուծումները միտված են թե խնդիրները լուծելու, որոնք ի հայտ են եկել աշխատանքի ընթացքում և շարունակելու այն նախաձեռնությունները, որոնք արդեն իսկ կատարվել են կառավարության կողմից 9 ամիսների ընթացքում, այնպես էլ երկարաժամկետ զարգացման հիմքեր են դնում, որովհետև առարկայական միջոցառումներ են նախատեսում, որոնք մոտակա 5 տարիներին հստակորեն նշված ժամկետներում կառավարությունը պատրաստվում է իրականացնել։ Նաև կարող եմ ասել, որ հստակորեն ամրագրված են այն առաջնահերթությունները և այն տեսլականը, որ ունի կառավարությունը արտաքին քաղաքականության անվտանգության ոլորտում, այն է ազատ, անկախ Հայաստանը և Արցախը, նրանց խորացող կապը և Հայաստանի անվտանգությունը որպես գրավական Հայաստանի տնտեսական զարգացման։ Ծրագիրը բաղկացած է 4 հիմնական բաժիններից, որոնք են պետական կառավարման և իրավական համակարգը, երկրորդը դա արտաքին քաղաքականությունը և պաշտպանությունը, երրորդը տնտեսության առաջընթացը և վերջինը սոցիալական ոլորտը։ Յուրաքանչյուր բաժնում արտացոլված են նաև մեր գերատեսչությունների կողմից արդեն իսկ հստակորեն ժամկետներով տրամադրված այն բարեփոխումների ցանկը, որոնք մեր կարծիքով բերելու են փոփոխությունների և իրականացնելու են այնպիսի փոփոխություններ, որոնք ունենալու են երկարաժամկետ առումով զարգացումը ապահովող գործընթաց ամբողջ երկրով։ Եթե, պարոն վարչապետ, առավել մանրամասն անդրադառնալու կարիք կա, կարող եմ ներկայացնել առանձին խնդիրներ ևս։ Կարծում եմ ոչ։ Շնորհակալություն, հարցեր, առարկություն, չկա, ես էլ երկու խոսք ասեմ, կառավարության ծրագիրը ինձ թվում է բավականին ամբիցիոզ խնդիրներ է դրել իր առջև և մենք ֆիքսել ենք, թե ինչ նպատակի ենք ուզում հասնենք և տնտեսական աճի վերաբերյալ, և գործազրկության վերաբերյալ, և նվազագույն աշխատավարձի վերաբերյալ, և արտահանման ծավալների վերաբերյալ, ինչպես նաև հարկ հնա հարաբերության վերաբերյալ։ Բացի դրանից, ըստ ոլորտների հստակ ձևակերպել ենք այն գործողությունները, բարեփոխումները և այն հրաժեշտ քայլերը, որը պետք է անենք, որպեսզի հասնենք այդ նպատակին։ Եթե հարցերը առարկություն չկա, ուրեմն ընդունում ենք, ուղարկում ենք ազգային ժողով ու պատրաստում ենք պաշտպանել այն։